Մեր ժամանակ տղա աղջիկ ընկերություն էին անում ու մաքրություն կար էլի։ Հիմիկվա երեխեքը Ինչ ես ծամծմում, բան ունես ասելու, ասա։ Շաքե ջան, ես որ իմանամ, քեզ կասեմ անպայման։ Վրթո, դու կարող ա լավ չես։ Տես լավ չի, զանգի Բելայի կյանքը պատմի։ Մի հատ էլ ասա, որ Բելան անոնիմ նամակներ ա ստանում։ Լռություն։ Հանգիստ ձեր գործին անցեք։ Դե, եթե օրինակ իմանայիր, որ Բելլան ու Մելսը իրար հետ թաքուն շփվում են, ինձ կասեիր։ Շաքե, լուրջ ես ասում։ Իմ մտքով անգամ չի անցնում, որ Բելլան տենց բան կանի։ Ինքը կյանքում չի շփվի այն մարդու հետ, ով որ ընկերուհի ունի։ Մի գեղեցիկ օր։ Երկուշաբթիից ուրբաթ 20:30-ին Շանթ եթերում։ Շանթ հեռուստաընկերությունը «Մի գեղեցիկ օր» հեռուստասերիալի երկրպագուներին ընձեռում է հնարավորություն ողջ ամառվա ընթացքում նոր սերիաները դիտելու բոլորից 2 օր շուտ Շանթ Digital TV հավելվածում։ Բաժանորդագրվեք ընդամենը 400 դրամով և բաց մի թողեք ձեր սիրելի սերիալի նոր թողարկումները։